Ֆրանսիայում նախագահական քարոզարշավի վերջին նորը մեկնարկեց բողոքի ցույցերով։ Փարիզում վաղարավոտյան բնապահպան ակտիվիստները 30 մետրանոց պաստառ են կախել Էֆելյան աշտարակից՝ «Ազատություն, հավասարություն, եղբայրություն» կարգախոսով ու «Ընդդիմացիր Լպենին» հեշթեգով։ Մեր նպատակն է քվեարկությանն ընդառաջ ֆրանսիացիներին հիշեցնել ազգային արժեքներն ու փաստել, որ դրանց համար ամենամեծ վտանգը Մարին Լպենի հաղթանակն է լինելու, ասում է ակցիայի հեղինակ Greenpeace-ի ֆրանսիական գրասենյակի տնօրեն Ժան-Ֆրանսուա Ժուիարը։ Si demain Marine Le Pen et le Front National arrivent au pouvoir, եթե վաղը Մարին Լպենը եւ ազգային ճակատը իշխանության գան, մեր ազատությունը կսահմանափակվի։ Հավասարությունն ու եղբայրությունն այլևս չի լինի։ Մեր առաքելությունն է որպես կազմակերպություն, որպես հակընդդեմուր, հիշեցնել բոլորին այդ մասին։ Association en tant que contre-pouvoir, en tant que lanceur d'alerte, de rappeler à tout le monde qu'il faut se mobiliser contre le Front National. Ավելի ուշ տասնյակ ակտիվիստներ սուլոցներով ու վանկարկումներով դիմավորեցին Լպենին Ռեմսի եկեղեցում, որտեղ ստավանդույթի Ֆրանսիայի արքաներն էին թագադրել։ Լպենի ծայրահեղ հայացքները շատերն են քննադատում, սակայն նրա մրցակից նախկին բանկիր Էմանուել Մակրոնն էլ ոգևորության ալիք չի բարձրացնում։ Հեղինակավոր Բերցելմեն հիմնադրամի այսօր հրապարակած ուսումնասիրությունը փաստում է, որ Ֆրանսիան այժմ Եվրոպայի ամենաբևեռացված երկիրն է, որտեղ անսովոր բարձր է դժգոհությունը ներկա քաղաքական կուրսից։ Մենք ունենք մի տեխնացու, որն ատելություն է քարոզում, ռասիզմ ու այլատիացություն, և մեկը, ում հետ ես համամիջ եմ, քանի որ ֆինանսական աշխարհից է սերում։ Je trouve que excusez-moi le mot, c'est très français, on est dans la merde. Գներեք, պիտի ասեմ, մենք այն բանի մեջ ենք, քանի որ տեխնատուներից մեկը մի փոքր խանթ է եւ նույնիսկ մի քիչ սարսափած դու։ Մյուսը վստահ չեմ, որ պաշտպանելու է շարքային ֆրանսիացիների շահերը։ Նա ավելի շատ բանկիրների եւ նման մարդկանց կողմից է։ Չգիտեմ էլ այս ամենը ուր կտանի մեզ։ Ընդամենը երկու օրից կանալի քվեարկությունը համարվում է ամենակարևորներից մեկը Ֆրանսիայի պատմության մեջ՝ դրամագծորեն հակադիր տեխնատուներով։ Առաջին փուլի ֆավորիտ կենտրոնամետ Էմանուել Մակրոնը, որ անցած տարի է սեփական կուսակցությունը հիմնել, խոստանում է պահպանել Ֆրանսիայի աշխարհքաղաքական դիրքը, չհերքելով միաժամանակ, որ եվրոպական ընտանիքում անհրաժեշտ են ընդարձակ բարեփոխումներ։ C'est maintenant que se joue non seulement l'héritage intellectuel, այս քվեարկությամբ որոշվում է ոչ միայն Ֆրանսիայի մտավոր քաղաքական ու բարոյական ժառանգության, այլև միասնական Եվրոպայի ապագան։ L'avenir d'une Europe unie est maîtresse de son destin. Ազգայնական Լպենը միջդեռ խոստանում է փակել սահմանները ներգաղթյալների առջև, ջերմ հարաբերություններ հաստատել Ռուսաստանի հետ եւ դուրս գալ Եվրամիության կազմից, որքան հնարավոր է շուտ։ La France ne peut plus attendre. Ֆրանսիան այսպես երկար չի դիմանա, երկիրը ձեր կարիքն ունի, մի երկարաձգեք Ֆրանսիայի ու ֆրանսիացիների տանջանքները, նրանք առանց այդ էլ հասել են եզրագծին։ Եվրամիությունից դուրս գալու Լպենի խոստումները մեծ արձագանք են գտնում հատկապես գործազրկության բարձր ցուցանիշ ունեցող շրջաններում։ Ամենում, որտեղ գործարաններից մեկը պատրաստվում են առաջիկայում փակել, արտադրությունն էլ Լեհաստան տեղափոխել, բանվորներ նոր առաջ Լպենին դիմավորել էին ծափերով, Եվրոպամետ Մակրոնին սուլոցներով։ Նախորդ նախագահական ընտրություններում երրորդ տեղը գրաված Լպենը վստահ է առաջիկա Կիրակի հաղթանակն իրենն է լինելու։ Սոցիոլոգիական վերջին հարցումները սակայն հակառակն են փաստում։ Դրանց համաձայն երկրորդ փուլում ֆրանսիացիների շուրջ 62%-ը պատրաստ է ձայն տալ կենտրոնամետ Մակրոնին եւ միայն 38%-ը աջակողմյան Լպենին։